Ողջույն սիրելի հեռուստադիտող։ Կրկին եթերում անհայտ հասցե հեռուստանախագիծն է։ Անհայտ հասցեում պայքարը շարունակվում է, և այսօր անհայտ հասցե հեռուստանախագծում պայքարում են 18 հոգի, նրանց միջև կարծես թե լարվել են փոխհարաբերությունները, և կարծում եմ, որ գնալով էլ ավելի կլարվեն ու կսրվեն մարդկային փոխհարաբերությունները։ Այսօր նրանց համար սպասում է անսպասելի փորձություն, որը կարծում եմ շատ հետաքրքիր է լինելու։ Շարունակեք հետևել անհայտ հասցե հեռուստանախագծի բնակիչների կյանքին, որովհետև այստեղ ամեն բան էլ ավելի հետաքրքիր է դառնալու։ Այսօր անհայտ հասցե բնակիչների հետ հանդիպման երրորդ շաբաթն է։ Նախագծում այլևս 18 հոգի են, և նրանցից ևս 2-ն այսօր կլքեն անհայտ հասցե։ Բարի լույս, ես շատ լավ եմ քնել, իսկ դու? Շատ լավ եմ քնել։ Իրո՞ք։ Բաբշե ահավոր ավի, սաղ ջուրափոն ավա, ես երևի էլ չի մնամ երևի։ Դու այդքան չես հոգնում, որ գիշերը լավ քնես, ուրեմն գլուխ ես պահում ընթացքում, խոստովանի։ Հերթական առավոտն արթնացրել է անհայտ հասցեի բնակիչներին, և նրանք պատրաստվում են իրենց այսօրվա առաջադրանքներին։ Նշենք, որ գնալով բնակիչների կյանքը, անհայտ հասցեում դառնում է առավել դժվար և բարդ։ Սառը, չէ, շատ սառը ջուրը, բայց հիմա արդեն պատրաստ եմ լավ խաղի, դակ շտո այսա բոլոր ընկերներիս կասեմ, որ մրցակցությունը շատ ավելի ուժեղ կլինի, եթե մտնեն այդ սառը ջուրը ու դուրս գա։ Դակ շտո երեխեք, իրոք ընտիր ջուրեր, գնացեք։ Անհայտ հասցեի բնակիչների սնունդը խիստ սահմանափակ է, և նույնիսկ մեկ կարտոֆիլը կարող է ճակատագրական լինել։ Մասնակիցներից Սուսաննան և Արմենը կեսգիշերային քաղցը հագեցնելու համար կերել էին իրենց իսկ խնայած պահեստային սնունդը, ինչն այդքան էլ դուր չեկավ մյուս բնակիչների։ Ուտելիքը ես վերցրել եմ, գիշերը պատրաստել եմ, այսօր մենակ վստահել եմ Սուսոյին ու մենակ Սուսոյին եմ տեղն ասել, սա հանդիսանում է մեզ համար որպես սեղան, բայց դիտոգում մեր գամձեղանն է։ Պատրաստել ենք, որ հետո սովածներին կերակրեն։ Եթե այնտեղ ասում են, որ ես ունդը կերել եմ, հանդիսապես ես չեմ կերել հեսա։ Ոմանք դժգոհեցին առավոտյան, որ բնակիչներից շատերը գիշերը կերել են իրենց սնունդը։ Ցավալին գիտեք որն է, որ կեսին ուղարկում են գնալու, կեսը գողանում տանում պահում։ Բայց մեկի չեն կանե քնել հող կարծի շապ գիշերը։ Դու երեք հայս քեզ ու ասի ես գիշերը ծամած կանեմ որ չեմ եկի մի հատ կատ տվել ասել ազի ժան։ Չէ, գայր հանել ասել հաց ենք սարկում։ Մենք համաստեղ։ Դերվանի կողքով ասում եք սիմֆոնիա եք նվագում։ Այսօրվա հանդիպման ընթացքում դուք չունեք ոչինչ ուտելու։ Պարզ է։ Դիմացեք, ինչպես կարող եք անտառում աճում են մրգեր, բանջարներ, բանջարեղեններ, պատրաստեք թեյ, տապակեք բանջար, չգիտեմ, ստեղծեք ինքներդ ձեր համար ձեր սնունդը։ Իսկ զբանե մասնակիցներին արգելված էր անհայտ հասցեի տարածքում ունենալ և պահել որոշ իրեր և պարագաներ, նրանց թվում են ալկոհոլային խմիչքներ, ծխախոտ, շպարի պարագաներ և այլն։ Ինչ ես թաքցնում այդ իրը քեզ մոտ։ Դու։ Հենց հիմա ինձ մոտ չի։ Դե գնա ու բեր։ Ինչ հա։ Ինքը շատ լավ հասկացավ ինչ ասում։ Բայց դու շատ զկանաս։ Դեղա։ Մասնակիցներից Կարինեն խախտել էր այդ պայմանը, և… Կանե ջան, ինչի համար է սա։ Ես դա ուզում եմ օգտագործել։ Ինչի համար է սա։ Ես դա ուզում եմ օգտագործել ոչ թե միայն կոսմետիկ հավերակի համար, այլ նաև… Կրինի ես կես հիմա… Այո։ Սպարը։ Բայց ես ինքս եմ ուզում։ Չէ, ես ինքս եմ, չէ, ես ինքս եմ։ Ակնոցներդ կանես։ Սա շուրթերի համար է, ճիշտ է։ Ճիշտ շուրթերի համար։ Դե ուշադի։ Ուղի։ Շատ սիրուն է։ Արի, արի։ Կամի։ Ես արվոտ ուտ է։
Հիմա ես խառնում եմ քարտերը, ընտրում եք ձեր թվերը եւ կանգնում եք երկրորդ շարքում տեղացիչելով աղջիկներին։ Մոտեցեք, ամեն մեկը վերցեք մեկական տարբերանշան։ Բարձրանում եք երկրորդ շարքում կանգնում եք։ Վիճակահանության միջոցով մասնակիցները պետք է ընտրեն իրենց զույգին եւ այդ զույգի հետ հաղթարեն առաջիկա փորձությունը։ Նշենք, որ յուրաքանչյուր շաբաթ փորձության համար ընտրված զույգերը փոխվում են։ Զույգեր, կանգնում եք։ Ահա եւ ընտրված զույգերը եւ նրանք պատրաստ են հաղթարելու այսօրվա փորձությունը։ Եվ այսպես այս պահին ներկայացնում եմ ձեր այսօրվա փորձության կանոնները։ Ձեզ տրվելու է ժամանակ։ Ժամանակի ընթացքում զույգերով պետք է փորձեք հնարավորինս ցեխով լցված ավազանից հնարավորինս շատ զանգված դուրս բերել։ Այսօրվա փորձությունը մասնակիցներին կստիպի լիովին մոռանալ կոկի կյանքը եւ ազատվել ավելորդ բարդություններից։ Նրանք այլ տարբերակ չեն ունենալու։ Ամբողջությամբ մտնելու եք ցեխի մեջ։ Մասնակից զույգերը հերթով պետք է մտնեն ցեխով լցված ավազանը եւ հնարավորինս արագ ավազանից դուրս բերեն ամենաշատ ջուրն ու ցեխը։ Երբ որ կդադարեցվի ժամանակը, այդ ընթացքում կկշռեք ձեր դուրս բերած զանգվածը, դուք ինքներդ կտեսնեք ձեր կշիռը եւ կգրանցեք ձեր տվյալները, այնուհանդերձ տեղը կզիջեք մյուս ձեր խաղընկերներին։ Փորձությունն առաջինը կհաղթարեն հետևյալ զույգերը. Արման Մանե, Արմեն Կարինե, Նարեկ Անիտա։ Ահա եւ առաջին երյակը։ Համեցեք։ 1 2 3 դասավորվում եք։ Փորձությունը սկսված է։ Հերոստատիտող, ահա այսպիսի դժվար օրեր են ապրում անհայտ հասցեում, անհայտ հասցե հերոստանախագծի մասնակիցները։ Սպասենք, որպեսզի նրանք մինչև վերջին կաթիլը կամեն դույլի մեջ իրենց բաժին ընկած վաստակած ջուրը, այնուհանդերձ կտեղափոխենք մյուս հատված, որտեղ դուք ինքներդ կկշռեք ձեր վաստակած զանգվածը։ Առաջին զույգ, մոտեցեք շերքին։ Եվ կախեք շերքից ձեր գույնը, որը բավականին ծանր է եւ այո։ Տեսնենք միավորը։ 10 կիլոգրամ։ Ջան։ Այո։ Երկրորդ զույգ։
դաժանը ցեխա ջուրը խմցրի 17 կիլո 6 կիլո 6 Իմանայի ծապը տալու Ուղղակի ահա որ է 3 կիլո 200 գրամ 3 կիլո 200 գրամ Փորձությունը հաղթարող հաջորդ 3 զույգերն են. Վարդանը, Կարինան, Աշոտը, Սուսաննան, Գյորգին, Մհերը։ Այս պահին ձեզ կտրվի 2 րոպե ժամանակ։ 2 րոպեվա ընթացքում պետք է մտնեք ցեխով լցված փոստի մեջ եւ այնտեղից հնարավորինս շատ դուրս բերեք զանգված, որը կգտնվի ջրի տակ։ Փորձությունը սկսված է։ Դուրս է գալիս ջրափոսից, համեցեք ձեր հավաքածը բերեք ձեր։ Կարող եք ձեր հագուստները հանել, քամել ջուրը, քանի չի ամբողջությամբ ջուրը թափվել ներքև։ Վերցեք ձեր դույլը մոտեցեք։ Կախեք կշերքից եւ գրանցեք ձեր 2 կիլոգրամ համար 5։ Վերցրեք, դատարկեք ջրափոսի մեջ դույլը դրեք։ Շատ հետաքրքիր է, շատ։ Ես չէի անի այդ փորձությունը։ Խնդրեմ։ Զգուշորեն, ինչը թափեն։ 9 կիլոգրամ։ Կարծում եմ այս երիակի դեռևս մինչև այս պահը գրանցած լավագույն ցուցանիշ է գրանցի համար 7-ը։ 10 կիլոգրամ 200 գրամ։ Երկրորդ երակը նույնպես ավարտեց իր խաղը, իսկ առջևում մեզ սպասվում է երրորդ երյակի մրցակցությունը, տեսնենք թե նրանք ինչպիսի խաղ են ցուցադրելու, բայց ամեն դեպքում պետք է նշեմ սելի հեռուստատող, որ այս փորձությունը ամեն դեպքում ինձ համար շատ հետաքրքիր է, ես անձամբ չէի հաղթարի այս փորձությունը։ Փորձությանը մասնակցելուն պատրաստ են վերջին 3 զույգերը՝ Գարիկը և Նարեն, Սարգիսը և Աննան, Ռոման և Ալլան։ Իրավունք չունեք վերցնելու կողքի պարունակությունը, չեք վերցնում այն պարունակությունը, որը թաց չէ, այսինքն գտնվում է ջրից դուրս։ Հակառակ դեպքում խաղը կդադարեցվի եւ այդ զույգը կհեռացվի այս փորձությունից։ Ամեն ինչ ինչ գտնվում է ջրի տակ։ Փորձությունը սկսված է։
ձեր մոտ ունեցածը դուրս եք բերում։ Ժամանակը բերեք, սպառվեց, բերեք, դա ձերն է։ Կարող եք հիմա հագուստը հանել կամ էլ։ Երեք ամենաքիչ ջուր և ցեղ հավաքած մասնակից զույգերը կհայտնվեն վտանգավոր գոտում, և քարերի վիճակահանությամբ նրանցից մեկը կլքի անհայտ հասցե։ Գարիկ և Նարեբ, համեցեք։ Դույլը կախում եք կշերքից և գրանցում եք ձեր կիլոգրամները։ 8 կիլոգրամ 900 գրամ։ Սարգիս և Աննա։ Ինգը կիլոգրամ 900 գրամ։ Ինգուինը։ Ռոմա և Ալլա։ Եսնենք ձեր ծանիշը։ 10 կիլոգրամ 50 գրամ։ Սելի հեռուստադիտող, այսօրվա փորձությունն էլ ավարտվեց, սակայն փորձության արդյունքների ամփոփմանը կանրադառնանք հաշված վարկաններից։ Փորձությունն ավարտվեց և երեք վատագույն զույգերն այժմ վտանգավոր գոտում են, նրանցից մեկը քարերի վիճակահանությամբ կլքի անհայտ հասցեն։ Էմոցիան են, էներգիան, որ ես ստացա այստեղ, թող իմ բոլոր ընկերները, թող իմ մարտական ընկերները, թող սաղտելը զգացեք, թող եկեք խաղացեք, տեսեք ինչ հաճույք ենք ստանում մենք, իզուկ մնացիք առանց դրա։ Հատուկ շնորհակալություն։ Լիվչիկը փրեք։ Լսում են արանքները, այ ասում ալի մեր կրծքեր են չին ապետ։ Ձեր մեջը բանք է։ Աղդ միջերը ես են լսում, դա եք ժողորկան, բարապատում, Հարեցին։ Փուֆեր։ Թեկը մնանք, թե կլեկենք, էդ էլ արդենք որոշի հետևի սաստավ, բայց ամեն դեպքում հույս ունենք մնանք, հա։ Հաջողություն մնացածին։ Դժվար է շատ, բայց եվ աղթան։ Բայց շատ հետաքրքիր էր, ուղղակի թեպ շատ է։ Ես չէի պատկերացնում, որ իմ զույգը այսքան ճարպիկ կլինի։ Բրավո։ ATV հեռուստաընկերության եթերում շարունակվում է անհայտ հավցը հեռուստանախագիծը, իսկ անհայտ հավցեմ շարունակվում է անհայտ և թեժ պայքարը։ Այսօր ևս մեր մասնակիցները հաղթարեցին փորձություն և փորձեցին այդպիսով իրենք իրենց պահել հեռուստանախագծում, իսկ թե ով կլքի նախագիծը պարզ կդառնա հենց հիմա։ Փորձությունն ավարտվեց և առավելագույն միավորներ գրանցեցին Գյորգին և Մհերը, նրանց դույլի զանգվածը կշռեց 10 կիլոգրամ 200 գրամ։ Մհեր և Գյորգի, շնորհավորում եմ, սա ես Գյորգի, անձեռնամխելի Գյորգի և անձեռնամխելի Մհեր։ Վատագույն ցուցանիշ գրանցած զույգերն են Նարեկը Անիտան, Վարդանը Կարինան, Սարգիսը և Աննա։ Ահա և 6 շարաբաստի քարերը, որոնք կորոշեն մասնակիցներից մեկի ճակատագիրը։ Այս արարողությունը իրականացնելու համար պետք է հրավիրենք հաղթանակած զույգի որևէ մեկին, այս դեպքում Մհերին։ Մհեր, բարձրացիր։ Վերցրու քո քարը և հանձնիր զամբյուղը որևէ մի մասնակցի։ Աննա, արի։ Միրաշեք կնեսեք ինձ։ Եվ Անիտա, վերցրու քո քարը և հանձնիր այն մասնակցին, ում ուզում ես, որ տեսնել նախագծում, որովհետև
երկուսից մեկի ճակատագիրը այս պահին կախված է քո որոշումից, Վարդան թե Կարինա։ Այսօր անհայտ հասե ռուստանախագիծը քարերի վիճակահանությամբ լքում է Վարդան Բարսեղյանը, ով հետաքրքիր խաղ ցուցադրեց անհայտ հասե ռուստանախագծում։ Ձեր հեռուստատող շնորհակեք հետևել անհայտ հասեի ընթացքին, որովհետև այլ ավելի հետաքրքիր օրեր եւ փորձություններ են պատրաստված ինչպես մեր մասնակիցների համար, այնպես էլ ձեզ համար։ Վարդան, շնորհակալ ենք մասնակցության համար, բարի ճանապարհ։ Դու լքում ես հեռուստանախագիծը։ Եթե անգամ դուրս գամ, դուրս եմ գալու շատ ինձ շուտով ավելի քաղ իրական։ Օրը զիջում է իր դիրքերը կեսգիշերին, իսկ գիշերային լռության մեջ խառնվում են մասնակիցների մտքերն ու որոշումները, որովհետև առաջիկա քվեարկությունը ճակատագրական է լինելու նրանցից ևս մեկի համար։ Պատրաստ եք իրականացնել այսօրվա քվեարկությունը։ Այո։ Ուզեք թե չուզեք։ Եվ այսպես սկսում ենք անհայտ հասե ռուստանախագծի երրորդ շաբաթվա քվեարկությունը։ Ամեն։ Չգիտեմ, իմ խաղը իր հետ չի ստացվում։ Չորանում եմ շատ։ Որովհետև չեմ ուզում, որևէ մեկի դիսկ գա, բայց խաղի կանոններն են այդպիսի։ Մանը, ինձ համար շատ դժվար էր ընտրություն կատարել մասնակիցների մեջ, դրա համար ես սեփական վիճակահանություն արեցի ու վախը չբերեց։ Քվեարկում եմ իր անդեմ, որտեղ ինձ համար դեռ բացահայտված խաղացող չեմ։ Ավարտվեց քվեարկությունը, սակայն դեռ պարզ չէ, թե ով է լքում այսօր անհայտ հասե հեռուստանախագիծը։ Այս պահին ես վերադարձա, որպեսզի ամփոփեմ քվեարկության արդյունքները։ Նարեկ։ Գրքին Նարեկ, քանի որ ես նրա մոտ տեսնում եմ փակ դեմք, չեմ կարողանում տեսնել նրա ճիշտ էությունը։ Մանե։ Մի քիչ անպարտաճանա չա։ Կարին Սատուրյան։ Մանե։ Մանե։ Գարիկ։ Անիտա։ Այս անգամ կքվեարկեմ Անիտայի դեմ։ Նարեկ։ Այս փուլում, որ իր խաղը ընդհանրապես ինձ դուր չի եկա։ Մանե։ Ոչ չեմ ցանկանում նա մեզ հետ խաղը շարունակի։ Մանե։ Ալլա։ Ես ուզում էի, որ Ալլան ավելի նախաձեռնող լիներ։ Մանե։ Իրականում մարդ ու ներկայությունը նախագծում այսքան ժամանակ դեռևս չի զգացվում։ Մանե։ Ստերեոտիպին տուն դնա։ Նարեկ։ Չեմ ուզում նախագծից դուրս գա, բայց Մանե, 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 Մանե։ Ուղղակի կներես, ես մեղավոր չեմ, խաղն է այսպիսի։ Մանե։
Եկեք ծափարենք Մանեին, որովհետև երկար ու ձիգ շաբաթներ Մանեն անհայտ հասցե հեռուստանախագծում էր։ Մանե, շնորհակալություն ներկայության եւ մասնակցության համար։ Քո խաղընկերները որոշեցին քո ճակատագիր անհայտ հասցեում եւ այսօրվանից սկսած դու այլևս անհայտ հասցեի բնակիչ չես։ Այսօր այսքանս էլի հեռուստադիտող անհայտ հասցեն, դեռևս անհայտ եմ։ Մանե, ցտեսություն։ Պայքարը գոնե ինձ վերջին օրը մնալ նոր զգայ, շատ հետաքրքիր խաղեր փոր կտան բոլորին։ Դե տխրել եմ որ դուսան եկել։ Կուզենայի գոնե մի քանի շաբաթ էլ մնայի։ Չի ուզում դուս գայ, բայց դե հենց